հրավիրում ուրախանում եմ։ Եկեք խնդրեմ, եկեք այսօր ու դարձեք ինձ սեղանակից, ոք տվելով իմ այսօրվա բարենպաստ եղանակից։ Եկեք այսօր ուզածիս պես ուրախանանք, ուտենք, խմենք, չէ որ նորից էլ մեր մորից չենք ծնվի մենք։ Թող գան խնդրեմ բոլոր նրանք, ովքեր գիտեն փայլատակել Կարմիր գինությունից, ուրախանալ և օտարի խմբությունից։ Ովքեր գիտեն վիշտ ու ցավը ետ վանելու, կյանքում լավը ու առողջը հավանելու, գեղեցիկ ու վսեմը դավանելու հարգն ու կարգը, ովքեր նաև գիտեն իրենց բերնի համը, խոշտապեն, թող չուշանան, քանի որ դեր գինին, օղին, փակ շշերից դուրս չի օրդել ու չի ասել խորովածի ժամ ու դանը։ Օղ մոտենա իմ սեղանին, նաուն ձերքը կոշտացել է մուրջից, բահից ու եղանից, ով տանջանքից կշտացել է ու պնդրում է սպեղանի, ով կրում է խոցեր նանանց, աղջիկների ու գեղանի հարսն ու կանած, նա կգտնի այստեղ նրանց, ովքեր գիտեն երկել, պարել, գրկել, պարել, ինչպես նաև հյուրասիրել ունեցածը լավ ծախսելով, ոչ թե կիտված կոպեկներին հավի նման լուր թխսելով։ Բայց ոչ, այսօր ես կանչում եմ նաև նրանց, և այդ կիսատ պրատներին, այդ ծերը փակ ժլատներին թող գան, մարդկան շարքը դասվեն, թե կարող են իրենց հիմար արարքներից թող ամաչեն ու ետ կաշվեն, թե չեն կարող իրենց մտքում մեզպեսներին թող հիմար հաշվեն։ Մի ուշացեք դե ձեզ մտախ, բոլորվեցեք այս կանաչին, այս վիզը ծուրուրում տագու բաժակով այս առաջին, նախ և առաջ բարով տեսանք իրար ասենք, ինչպես խփել ու խմել են լուսահոգի մեր պապերը։ Եկեք այսօր մենք էլ առանց համաչելու, նրանց նման որկորներս լավ կարասենք ու նախապես թուլացնենք մեր ձիկ տված մեջ կապերը։ Այսօր մի լավ ուզածից պես ուրախանանք, ուտենք, խմենք, չէ որ նորից էլ մեր մորից չենք ծնվում։ Մինչ նազանող խորովածի համդամը գա, ես տանտիրոջ իրավունքով ձեզ տամադա։ Է խմողած խումանուշ, երեպ գինու կումանուշ, խորովածի խումանուշ, այս մի թասն են նրանց կինած, ովքեր կյանքում թե գուս ծանր կարիքի մեջ ու զրկանքում, ընդունում են ու տանում են ամեն հարված, բայց մնում են էլի կյանքին սիրարված, դե վերցրեք, բաժակները շախով, շուխով շխկացնենք, հետո մեր կենացը ծաղկացնենք, ով որ երկի, մատաղը գար, չրակը բար։ Տեսնեմ այդ ով այս բաժակի չի հարպելու, տեսնեմ այդ ով այս բաժակը չի պարպելու, այս բաժակն էլ մեր սրտից վեր բարձրացնենք, քամենք այնպես կարծես լի է երեխեքի դառը լացով, խմենք, հետո շրթունքներս քարծրացնենք նրանց թմբլիկ թուշիկների անուշ պաչով, թող որ նրանք ծլի նման քարնել ճեղքեն, բարով ծաղկեն, հերումերով, քուրախբերով, մեր հին գինով ևս մի հին ու նոր կենաց։